Տիկին Գալյան, արդյոք նոր սահմանադրությամբ կքննարկվի կառավարման համակարգի փոփոխության հարցը եւ այդ շրջանակում ինչ առարկային փոփոխություններ է նախատեսվում դատախազության եւ քննչական մարմինների մասով եւ դուք անդրադարձաք վարչական իրավախախտումներին մի շատ կարճ ճշտող հարց, արդյոք նախատեսվում է մինչև հունիս կամ մոտակա շրջանակում մասնավորապես տեսանկարահանող սարքավորումներով եւ արագաչափերով արձանագրված եւ չմուծված տուգանքների համար համաներում հայտարարել, նախագիծ մշակել, ինչպես դա արվեց 2018 թվականին եւ մի փոքր ճշտող հարց է նախորդ տարվա ամփոփիչ ասուլիսի ժամանակ դուք ասացիք, որ տեղեկություն չունեք, թե որտեղ է գտնվում Ավետիսյանների ընտանիքի անդամների մեր սպանության մեջ մեղադրվող անձը, արդյոք ճշտել եք եւ գիտեք, թե նա որտեղ է սպային գտնվում, շնորհակալություն։ Շնորհակալություն, վերջից սկսեմ, պարբերաբար գրություն ենք ուղարկում Ռուսաստանի Դաշնություն, պարզելու համար թե որտեղ է։ Հիմա Ռուսաստանի համապատասխան շրջանի դատարանի անունը էլի չեմ հիշի, որ ձեզ ասեմ, եթե գրավոր դիմեք, մենք կպատասխանենք, բայց ամեն դեպքում մենք պարբերաբար ճշտում ենք, պարբերաբար վերահաստատվում է, որ Ռուսաստանի X շրջանի X քրեակատարական հիմնարկում է անձը գրում պատիժ է, այսինքն դա արվում է։ Ինչ վերաբերում է կառավարման ձևի փոփոխությանը, ապա պետք է նշեմ, որ խորհրդի կողմից քննարկվել է հարցը եւ որոշվել է չփոփոխել կառավարման ձևը, այսինքն մենք շարունակել ենք մնալ պարլամենտական կառավարման ձև ունեցող երկիր, իսկ դատախազության եւ քննչական մարմիններին վերաբերող ձեր հարցին պատասխան նշեմ, որ դատախազության մասով քննարկվել է կոլեգիալ մարմին ունենալու հնարավորությունը, որը մասնակցություն է ունենալու գլխավոր դատախազի ընտրությանը, առաջխաղացման ցուցակների կազմանը, կարգապահական պատասխանության ենթարկելուն եւ այլն, ընդ որում այդ մարմինը պետք է հավասարակշռված կերպով բալանսավորի գերատեսչական շահը, այսինքն կարող եք պատկերացնել, որ Բարձրագույն դատական խորհրդի նմանությամբ կոլեգիալ մարմնի մասին է խոսքը եւ սա այն դիրքորոշումն է, որը ձևավորվել է նաեւ միջազգային ստանդարտների ուսումնասիրության համատեքստում եւ նաեւ մեզ ուղղված ինչ-որ քննադատությունների համատեքստում կրկին միջազգային մարմինների կողմից։ Քննչական համակարգի հետ կապված խորհուրդը դեռ որոշում չի կայացրել, բայց այս հարցը քննարկվել է այն համատեքստում, թե արդյոք քննչական մարմինների վերաբերյալ նշում առհասարակ սահմանադրությունը պետք է ունենա թե ոչ, եւ թե որտեղ պետք է լինեն քննչական մարմինները, դրանք պետք է լինեն անկախ, թե օրինակ գործադիրի կազմում։ Եվ կարծում եմ, որ շատ շուտով այս հարցի պատասխանը կրկին մենք կունենանք ու հանրության հետ կկոմունիկացնենք, ամեն դեպքում չի բացառվում, որ չեմ ուզում հիմա որ ասեմ կանխկալ է դառնալու, չեմ ասել, թող խորհուրդը որոշում կայացնի, հետո հանրությունը կիմանա, բայց ինտենսիվ կերպով քննարկվել է եւ խորհրդի որոշ անդամներ կողմ են արտահայտվել այն մոտեցմանը, որ քննչական մարմինները պետք է լինեն գործադիրի կազմում, դատախազությունը պետք է լինի անկախ, դատարանները անկախ, բայց քննչականները գործադիրի կազմում։ Վարչական իրավախախտումների մասին։ Համաներում դեռ չկա նմանատիպ նախագիծ։